Աշանի ապարքի, աստված ամենակարողա, աստված դեպքա, աստոնը մանը չկա, չի էլ էլ ու երբեք չի ինելու, ավելույա, պարքիսուսի, ավելույա, ապրել լույսի մեջ, նրա լույսի մեջ, դա արտոնությունա, դա շատ մեծ պրիվիլեգիա է մեզ համար, ավելույա, գիտես, եթե աշխարհի մարդկանց համար երբևիցե երկ չկա կյանքում, իմ ու քո համար միշտ կա, որտով մենք նրա լույսի մեջ ենք, և նա է մեր ճանապարհը, և նա է մեր դուռը, ամեն, հալելույա, կարող ես նստել, հալելույա, Փառքիսուսին, այսօր ուզում ենք, որ բոլորս միասին աղոթենք այս կարիքների համար, որտեղ դրանք մեզ համար են կարիքներ, Տրիոջ համար դրանք միջոց են, միջոց, որպեսի փառավորվի մեր կյանքում, միջոց, որպեսի բարձրանա, միջոց, որպեսի աշխարհը տեսնի իր գործերը այսօր, ամեն, հալելույա, գիտես, մեր կյանքում միգուցե գալիս են ինչ-որ ճանապարհներ, որտեղ մենք մտածում ենք, վայ, ես ինչ ա, ես ինչի սենց, բա մենք հոգևոր ենք, բայց Տերը թույլ ա տալի, որպեսի փառավորվի, իմ Ջոաննայի հիվանդանոցի շարքից մի բան կպատմեմ, ես պատմել եմ անցած անգամ, որ երբ որ հիվանդանոցում էինք, Տերը խոսաց իմ հետ մի աղջկա համար, որի համար հիշում ենք, չէ, երկրորդ անգամ դրանց հետո նորից որ պարկեցինք հիվանդանոց, չգիտեմ, դուք չեք պատկերացնում, ես այնքան հանգիստ էի իմ ներքնապես, անգամ կարծիք եմ լսել, դու ինչ մամա ես, ինձ ասել են, դու ինչ մամա ես, որ այդպես տենց զրիմանք, որ տենց հոգեվիճակով եկել ես, էլ է տենց հանգիստ, ասի ես այնքան լավ մամա եմ, որ իմ երեխուն տվեցի ամենակարողը և ամենա ապահով ձերքիրի մեջ եմ տվել, այդպես լավ մամա եմ ես, դուք մտածեք ձեր երեխեքի մասին, ես չունեմ ոչ ինչ մտածելու, ու որ հերթական անգամ Ջոաննան ընկավ հիվանդանոց, այդ ժամանակել էի շատ աղոթում, ասում է Աստված ջան, ասենք ինչի էլի, լավ էլի, մեղ գեկ էլի, ասենք պարապեք մնացել գնանք սաղոր հիվանդանոց գանք, ու հիվանդանոցում ես մենք պարկացենք երկու մամաների հետ, որոնք մեկը Երևանից էր, մեկը Երևանից չէր, ռայոնից էր, խոսքով, և գիշերը, երբ որ ժամը երկուսն էր արդեն, Սուրբ Հոգին խոսաց իմ հետ, և ասեց վերկաց, արդեն քնած էինք, էլիս ասեց, պարկած էինք, ասեց վերկաց և վկայիր, այդ աղջկան, ով որ ստեղից չի, ով որ Երևանից չէ, կոնկրետ իրա համար, աչքեր զբացեցի, նայեցի կողքս, այն մի աղջիկը քնած էր, նայեցի այդ ռայոնի աղջիկան, տեսա նստած է իրա մաղճականի վրա, և սենց ինչ-որ սենց մտածմունքների մեջ ասենց, սենց նստած մտածումա, ասում եմ մար ես քնած չես, ասում եմ կար քնած չես, մի ռոպով կգաս, Սուրբ Հոգին հանեց ինձ, ասեց գնա վկայի իրա, որտես է այդպես նստած է, ասեց մի ռոպով կգաս ինքը ինձ, գնացի, ասում որ խնդրեմ ինձ Աստծո մասին կպատմես, ասում Տերի ջան, Աստված գիտի ում, ոնց, երբ, որտեղ, ինչ անում, մենք, գիտեք, մենք պետք է վստահենք Աստծուն, Աստված ուզում է մի բան այս կարիքների միջոցով սովորեցնել մեզ, վստահել իրան, վստահել, որ մենք ուրիշ բաժին ունենք այս երկրի մեջ, մեր բաժինը Տերն է, մենք Տերն է, Տերոջ խոսքն ասում, խնդրենք և կստանաք, մեզանից միայն խնդրում է, հասնում է, խնդրել, աղոթել, և սպասել, ամեն, եկիտ բորորս մենքնեք մեր ձերքերը և աղոթենք այս կարիքների համար, աղոթենք այնպես, ինչպես, գիտեք, իրոք հավատացեք, որ սրանք ոչ մի բան են,
Հավատացեք, որ Տիրոջ համար չկան անկարելի ոչ մի բան։ Տեր, մենք քեզ ենք հանձնում։ Մենք քեզ ենք հանձնում ամեն բան։ Տեր, այս գրվածքները։ Տեր, միգուցե այս մարդկանց համար սարեր են, Տեր։ Միգուցե ջրեր են, Տեր իմ Աստված։ Ես չգիտեմ ինչեր են իմ Տեր, բայց գիտեմ, որ քո համար դրանք ծիծաղելի են։ Քո համար իմ Աստված դրանք ոչինչ են։ Տեր իմ Աստված, ես աղոթում եմ, որ ամեն կարիք ուղղակի քո ձեռքերի մեջ վերցնես։ Ամեն կարիք իմ Աստված լուսավորես, Տեր։ Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, Տեր, մենք թակում ենք երկինքը ամեն կարիքի համար և ասում ենք, թող քո լույսը և թող քո երեսը գա իմ Աստված, թող քո երեսը պարծենա իմ Աստված, լուսավորի ամեն մի այս կարիքը, Տեր, Հիսուս Քրիստոսի անունով աղոթում ենք, Հիսուս Քրիստոսի անունով հավատում ենք, Տեր, կանչում ենք քո զորությունը, քո ամենակարողությունը, Տեր, այս ամեն կարիքի վրա, և ասում ենք, փառավորվիր, փառավորվիր, եթե աշխարհը տեսնի քո լույսը, եթե մարդիկ տեսնեն քո վկայությունը, Տեր, քո կենդանությունը մեր մեջ, Տեր, հալելույա, աղոթում ենք, Տեր, և հավատում ենք, որ դու ես իմ Աստված, որ լուծում ես ամեն հարց, որ դու ես իմ Աստված, որ բարձրացնում ես ընկածներին, որ դու ես, որ բժշկում ես իմ Աստված, դու ես իմ Աստված, որ լուսավորում ես, և դու ես իմ Աստված, որ պատասխան ես բերում ամեն մթության վրա, Տեր, քո լույսը սփռում ես ամեն խավարի մեջ, Տեր, Հիսուս Քրիստոսի անունով շնորհակալ ենք քեզանից, աղոթում ենք հանուն Հոր որդու և Սուրբ Հոգու, ամեն։ Սիրտս այնքան լցված է, նայն եմ, որ ասում էր, բան այսօր նենց օրա, որ սենց ավել եմ սիրահարվել Տիրոջը, իրականից սենց առավոտվանից հաճնում է ծառայություն ունի, ընդեղից սենց վարված, սենց չգիտեմ ինչը կարդարում հետս, Աստված լցրել է սիրտս, ուզում եմ կիսվեմ, հարկ Աստծուն, խոսքը վերաբերվում է ոչ թե զոհի մասին, այլ գողության մասին, իրապես չեմ ուզում խոսենք զոհի մասին, այլ գողության մասին, են ինչ, որ Աստված սրտիս է դրել, են ինչ, որ Աստված իմ հետ անում, իմ կյանքի հետ անում, ուզում եմ կիսվեմ, հասկանում ենք զոհի գաղափարը, Աստվածաշունչն լավ տեղերը գիտենք, չէ բոլորս էլ ասենք ինչ-որ չապով գիտենք, որ Աստված ուզում այդ զոհի մասին գաղափար ունենք, բայց դրա մասին չեմ ուզում խոսենք, խոսքը գողության մասին է, սրտի գողության, քո սրտից, քո ներսից, գիտես, դու կարող ես խոսքը լավ իմանաս, դու կարող ես ամեն կիրակի գաս ծառայություններին, կարողա դու ամեն բանի մեջ ես ծառայությունների, ամեն բան, գիտես խոսքը, գիտես Աստված ինչը ասում, ասում սենց ծառա ու դու անում ես, բայց եթե գողություն չկա քո սրտում, գողության սիրտ չունես, այդրանք մի օր կմարեն, կկորեն, կգնան, դրա մասին եմ ուզում խոսա, գողությունը դա շնորհակալություն է սրտից, դա բավարարվածություն, բավարարվածության զգացում է, այդի զգացմունքը, որ դու ապրում ես առաստված, հետաքրքիր բանա, եթե դու գողունակ սիրտ ունես, գողացող սիրտ ես, քո սիրտը տասցող առաջ գողունակություն կա, կեզ ինչ-որ մեկը պետ չի ասի, ես ինչ բանն արա, ես ինչ բանը արա, կանես, կներեք, սենց ասի, կանես, ես ինչ բանը, դու հետ գիտես, որ պետ կանես, հասկանում ես, որ Աստված քո կյանքում այնպիսի բաները արե, որ դու չես կարա չանես, ու դու քո այդ քո գողությունն ես հայտում Աստծուն, ամեն, դու եթե հասկանում ես Աստված քո կյանքում ինչ դեր ունի, ինչ է արել քո կյանքում, դու անտարբեր չես կարող մնալ, անշահախնդիր անում ես են ինչը, որ անհրաժեշտ է, ինչը, որ Աստծո կամքի մեջ է, ամեն, ծառայում ես, քո շնորհակալությունն ես հայտում Աստծուն, Դավիթի պատմությունն եմ հիշում, որ Դավիթը ինքը ամեն բան ուներ, ինքը թագավոր էր, բայց իր սիրտը ինքան շնորհակալություն, ինքան շնորհակալ սիրտ ուներ, որ ինքը չէր նայում իր կանանց,
գերում էր, պարում էր, ինքը կանայք էլ չէ ասում ենք բան այս թագավոր լինելով հելելը պարում է, մի քիչ զգա ստացի, բայց ինքը հասկանում էր ում առաջ էր, ով էր իրա սիրտը լցրել, իրա կյանքում ինչ դեր ուներ Աստված, ամեն, Դավիթը հասկանում էր, թե Աստված ով է իր կյանքում, նա հասկացել էր, որ Աստծո տուն դատարկ չեմ գնա, որտև գիտեր Աստված ով է, գողության մեջ տրտմություն չկա, համաձայն է, եթե դու գողունակ սիրտ ունես, դու չես տրտմի, դու կգնաս կծառայես, կանես են ինչը, որ Աստծո կամքի մեջ է, Տեր ջան, ես քո համար ես կանեմ, ես կանեմ, դա տրտմություն չի, տրտմության վիճակ չի, գողության մեջ չկա արհեստական, կրոնական վիճակ, եթե տրտմություն կա սրտումդ կամ հարկադրվածություն, ապա մի զոհի, որովհետև միայն գողության վրա է կրակ գալիս, եթե դու գողանում ես, Աստված դրա վրա է կրակը իջացնում, քո ընտանիքը պահում, ես իմ կյանքի վկայությունը, ես անկեղծ ասեմ, ես չեմ կարա Աստծուն չծառայեմ, չեմ կարա չանեմ Աստծու համար, որովհետև ես հասկանում եմ, որ Աստված իմ ընտանիքը պահում է, էդի ամեն մեկը իրա վրա է ազգում, հիմա ես ինչքան էլ բացատրեմ, չեմ կարա էլ բացատրեմ, բայց ես հասկանում եմ, որ իմ երեխեքին հիվանդությունից պահում է, իմ ընտանիքը, իմ ֆինանսները, իմ ամեն բանը, ու ես հասկանում եմ, որ դա այն է, որ ես անում եմ Աստծո համար, թե ասենք ինչ-որ այն չեմ անում, բայց ինչ-որ անում եմ, գիտեմ, որ Աստված օրհնում է ինձ, ամեն, Սաղմոս 50-ից 14-ում ասում է, պատարակիր Աստծուն գողություն, թո պատարակը Աստծուն գողություն լինի, գողությունով, եթե քո սիրտը գողություն լինի, դու ամեն տեղ կլինես, ամեն բանի մեջ, 23-ում էլ նույն գլխի, ասում է, գողության պատարակ մատուցանողը փառավորում է ինձ, ամեն, եկեք փառավորենք Աստծուն մեր գողությունով, մեր զոհերով, Հալելույա, փառք Աստծուն։
հարությունը, մեր փառքը, դու ես ամեն բան մեզ համար, ու քո նմանը չկա, մեծ, հզոր, ամենակարող, դու տեսնում ես մեզ, տեսնում ես ամենքի սիրտը, հայրս, այս վայրի մեջ, սեփականատիրոջ իրավունքով, արա ինչ որ ուզում ես այսօր, լսիրու քո սիրով, քո ջերմությամ, քո հոգին թափիր, ամեն մարմնի վրա, սիրելի սուրբ հոգին, հանձնվում ենք քո ձեռքերի մեջ, ամեն մեկս խնդրում ենք, որ դու գործես այստեղ, ինչ որ ուզում ես արես, ինչպես որ ուզում ես արես, սուրբ հոգին, շարժվիր ամեն շարքով, հպիր ամեն մարդկան, այստեղ ամեն կարիքավորի կարիքը գիտես Տեր, կպիր ամեն մեկի սրտին Տեր, հարեցրու ամեն սիրտ քո առած Տեր, մաքրիր ամեն սիրտ, դունիշ ջեր մագարա Տեր, սրտից հասկացվում կյանքի ելքը Տեր, քո խոսքն ասվել, թող ամենքի սիրտը մաքուր լինի Տեր հիմա, թող ամեն մեկի սիրտը պատրաստ լինի լսելու համար, սուրբ հոգի, ինչքաներով կյանոսներ բարձրանան, ինչքաներով փոթորիկները ձայն տան, մենք գիտենք ու վստահում ենք քեզ, դու մեր Աստվածն ես, դու ես, որ կարող ես պահել մեզ, դու ես, որ կարող ես ծածկել մեզ, ամբողջությամբ վստահում ենք քեզ, հանձնվում ենք քո ձեռքերի մեջ, եւ ասում ենք, արի այս վայրը, ինչ եղիր մեզ հետ, այս ժամերի ընթացքում, գործիր, ինչպես որ կամենում ես, հանձնվում ենք քեզ, արդար, ճշմարիտ, սուրբ հայր, սուրբ հայր, սրբացրու ամեն մեկին, սուրբ հայր ամեն մեկի սիրտ այստեղ, քեզ համար մի այդտեղ, իրոք թող քո անունը փառավորվի այս վայրի մեջ, ամեն սրտի մեջ, Հիսուս Քրիստոսի, քո որդու թանգ ու պատվական անունով ենք խնդրում, որի լինի փառք, պատիվ, մեծարան, որին հավիտյան արժանիա, մեր սիրելի Հայրը, որդին և Սուրբ Հոգին, և թող քո ժողովուրդը ասի, ամեն։ Ամեն։ Բոլորին, ողջունում եմ մեզ դիտողներին, շնորհակալ եմ այս մեծ պատվի համար, այնքան դիտարքիր երկերն անգամ չգիտեինք ինչ արիները, բայց հոգու մեջ մեկություն կա, և ես իմ խոսքը ուզում եմ սկսել Սամոս 27-ով, նա գիտեք Դավթի Սամոսն է, և Դավիթը հասկացել էր շատ բան իր կյանքից, անցել էր ճանապարհ, և 4-րդ խոսքում ասում է 27 գլխին, մեկ բան եմ խնդրում Տերից, և այն շատ կփափագեի, որ Տիրոջ տանը բնակվեմ, իմ կյանքի բոլոր օրերը, որ Տիրոջ գեղեցիկ փառքը տեսնեմ և նրա տաճարին զննելով մտիկ տամ։ Հետաքրքիր է տեսնես ինչի էր այս խոսքերը ասում, թագավոր էր, չէ, ոչ մի բանի կարիք էր պիտի չունենար, բայց Դավիթը հասկացել էր մի բան, որ ամենակարևորը Աստված ու Աստծո տունը, որտեղ ինքը գուզեր իր կյանքը անցկացնել, և 5-րդ խոսքում ասում է, պատճառը ինչի համար հասկացել է, լավ ինչը հասկացել, ասում է, որովհետև չար օրումը նա ծածկում է ինձ իր խորանի մեջ, նա թաքցնում է ինձ իր խորանի ծածուկ տեղումը և բարձրացնում է ինձ բեմի վրա։ Հալելույա։ Գիտես, կյանքը հետաքրքիր է, տարբեր մարդիկ եք, տարբեր, ինչպես մեր հողին ասիրում ասել, ազգերից ու ցեղերից այստեղ մեկտեղ հավաքված, բայց գիտես ամեն մեկը յուրահատուկ ենք անցնում մեր ընթացքը, ինչ որ ես եմ անցնում, ձեզանից որևէ մեկը չի անցնում, ինքն էլ իր ճանապարհն է անցնում, այսօր ուզում եմ նայենք աստվածաշնչյան մի հերոսի կյանք, որն էլ մեր նման մարդ էր և ինքն էլ իր ճանապարհն էր անցնում, ու ուզում եմ զուգահեռ տանել, տեսնել, մենք ոչինչով լավ չենք իրենից, և եթե իր կյանքում էր կատարվում այդ ամեն ինչը, ինչով որ դու անցնում ես հիմա, իմացի որ Տերը տեղյակ է, ինչով ես անցնում։ Ալելույա։ Եվ գիտես, պետ չի տրտնջալ, պետ չի ուղղակի մտածել, վայ, միայն ես եմ, վայ, միայն իմ հետ է, ես ինչի ես։ Այսօր ուզում եմ իմանաս դու, իմ խոսքը նրա մասին է, որ դու իմանաս, որ հենց դու։ Դու մտածես, ինչի հենց ես,
Ես շատ եմ մտածել, ինչի հենց ես։ Երբ որ ապաշխարել եմ, ասել եմ, մենք 7 երեխա ենք։ Ասել ինչի հենց ես։ Ինչի հենց 7-ի մեջից ես։ Հալելույա։ Գիտես, այն ժամանակ չեմ հասկացել, ուղղակի ասել եմ, բայց հիմա հասկանում եմ։ Անցել է ժամանակ, չէ՞, այստեղ շատ բոլորս երկար տարիներ ենք եկել 61։ Դավիթն էլ իր ճանապարհ անցել ու հասկացել է, ով է Տերը իր կյանքում։ Ինչքան էլ որ դու չուզես, մեկա տիրոջ արած քո կյանքում երևում է։ Հալելույա։ Այդ ուրիշ բան է, արդյոք տեսնում են տիրոջ գործերը քո կյանքում։ Ո՞վ պիտի տեսնի առաջինը, քո ընտանիքը, քո շրջապատը, քո հարազատները։ Տեսնում են արդյոք քո շրջապատում, որ Տերը կա քո կյանքում և գործում է քո կյանքում։ Ամեն։ Գիտես, ես որ ապաշխարել էի, միանգամից իմ ֆիզիկական քուր եղբայրներիցս սենց առանձնացա մի տեսա։ Ու ես դա տեսնում եմ, որ ես արդեն իրանց հետ չեմ այս բանում, ես իրանց հետ չեմ այս խնդրույքում, ես իրանց հետ չեմ, որովհետև ես եկեղեցում եմ։ Իրանք կարում են մի բան կիրակի, բայց ես կիրակի պետք է լինեմ Աստծո տանը։ Սկզբից դժվար է լինում իրանց հայացքները ու իրանց կշտամբանքները, որ դու լսում ես, բայց գիտես, Աստված քեզ յուրահատուկ անցկացնում է այդ ճանապարհով։ Մենք այսօր ողսեփի կյանքով կտեսնենք, որ քեզ Աստված հենց նես չի ընտրել քո ընտանիքին, որովհետև ուզում է քեզ ճանապարհ անցկացնել։ Մենք ողսեփի պատմությունը գիտենք։ Ես երկար չեմ կարդա, որովհետև երկար է պատմությունը։ Ծննդոց 37-րդ գլուխը բացեք, եթե հետևում եք, և 3-րդ խոսքից պետք է կարդամ։ Եվ Իսրայելը իր բոլոր որդիներից ավելի սիրում էր Հովսեփին, որովհետև նա իր ծերության որդին էր և թևքերով պատմության շինեց նրա համար։ Եվ նրա եղբայրները տեսան, որ իրենց հայրը սիրում է նրան իր բոլոր եղբայրներից ավելի, ատեցին նրան և խաղաղությամբ չէին կարողանում խոսել նրա հետ։ Գիտեք, կա ձեր ընտանիքում, կա օրինակ, որ որևէ երեխայի այլ կերպ են վերաբերվում։ Իմ ընտանիքում կար, ես տեսնում էի հետին, իրոք դա տենց հատ, երբ որ դու կարդում ես, վիրքտերում ես, որ ուղղակի վերցրած չի ինչ որտեղ ես, սա կյանքից վերցրած է, ու դու երբ ասում ես, լավ, ինչի հենց, ինչի են միշտ իրան տեսնում, ինչի են իրան նկատում, իրա արածը տեսնում, չէ, այդպես է։ Հերիք չէր, որ առանձնացրել էր հայրը Հովսեփին, մի հատ էլ արդեն սկսեց ատելությունը եղբայրների ու Հովսեփի միջև, ու տեսեք Հովսեփը ինչ է անում, իրա ասենք չի մանալով, փորձ չունի, մտածում այլի, լավ երազատ ես էլ ու գալիս է եղբայրների մոտ։ Ու ասում եմ, Հովսեփը մի երազ տեսա և իր եղբայրներին պատմեց, և նրանք ավելի ատեցին նրան և ասեց նրան, խնդրեմ ականջ դրեք այս իմ տեսած երազը, ահա մենք դաշտումը որաներ էինք կապում, և ահա իմ որան վեր կացավ և ուղիղ կանգնել, և ահա ձեր որաները նրա շուրջը կանգնեցին ու իմ որային երկրպագություն արին։ Նրա եղբայրները ասեցին նրան, իրավ մեզ վրա թագավորելու ես, կամ իրավ մեր վրա տիրելու ես, և նրա երազների և խոսքերի համար ավելի ատեցին նրան։ Այսքանը հերիք չէր, մենք էլ գալիս ա նորից ասում, մի ուրիշ երազել տեսա, և ասում ա, ահա մի երազել տեսա, ահա Արեգակը և Լուսինը և 11 աստղեր ինձ երկրպագություն էին անում, և իր հոր ու եղբայրներին պատմեց, և իր հայրը հանդիմանեց նրան և ասեց, այս ինչ երազ է, որ տեսել ես, միթե ես և քո մայրը, քո եղբայրները իրավ գալու ենք, որ միջև գետինը քեզ խոնարհություն անեն, և եղբայրները նախանձեցին նրա վրա, բայց հայրը պահեց այս խոսքը։ Գիտես, քո կյանքում դու ընթացք ես ասում, դու, ես հիշում եմ, երբ որ կարդում էի, ես հիշեցի, որ ես երազներ էի տեսնում միջև ապաշխարելը, ես հիմա հենց խոսում եմ, ես այդ երազները աչքիս առաջ, ամեն բան այսօրվա ոնց որ հիմա եմ տեսել, երազներ կա, որ Աստծոց ա, ու այդ երազները դու չես կարող մոռանալ։ Ամեն։ Դու կարծում ես, որ սենց ոգևորության պատմում էր Հովսեփը, մնացել էր, չէ, իր հիշողությամբ, ինքը տեսավ, որ իրա որան բարձրացել էր, մյուսներին երկրպագում էին, պատկերացնում եք, ինքը տեսավ, որ ինքը բարձր ա լինելու իրա եղբայրներին։
Մաս նսեք ինչ հա պատահում կյանքում, դու ապաշխարեցիր ու մտածեցիր քո կյանքում ամեն ինչ լավ է լինելու, ամենակարող Աստված քո տերն է, բայց Աստված քեզ ճանապարհ անցկացնում, Հոսեփին անցկացնում էր իր ճանապարհը, եւ մենք տեսնում ենք թե Հոսեփի հետ ինչ հա կատարվում, եւ մենք շապատության շարունակության մեջ մենք տեսնում ենք, որ Հոսեփը հայրը ուղարկում է Հոսեփին իր եղբայրներին փնտրելու, եւ նա գալիս է եւ ճանապարհին իմանում է, որ այդտեղ չեն, որտեղ որ արազացնում էին անասունները, եւ նա գնում է Դոթայիմ, հետեւում է եղբայրներին, երբ որ գտնում է, ու եղբայրները որոշում են իրենց ատելությունը հասցնել իր նպատակին, եւ նրանք որոշում են, ասում են, էլի եկավ, հա գալույա էլի երազա պատմելու, եւ այլը հերմից հենց տեսնում են, արդեն իրանց մոտ բարձրանում է այդ ատելությունը, ու նրանք որոշում են պրծնել Հոսեփից, ու ասում են, եկեք սպանենք իրան, բայց մեծ եղբայրը հակառակվում է, ասում է, չէ, այդպիսի բան մի արեք, ասում են, դե լավ, եկեք գցենք փոսը իրան։ Եթե դու անցնում ես քո ճանապարհը, փոսը այդ առաջի խոչընդոտն է, որ քո կյանքում կհայտնվի, բայց դու պետք է իմանաս, այդ փոսի մեջ Հոսեփը մի հատ մենք չենք տեսնում պատմության մեջ, որ Հովսեփը ընդեղից գոռա, ասի, ես ինչ եկանում ինձ, եւ այլը, անգամ եթե գոռում էր, կարող է չէին լսում, եւ երբ որ եղբայրը վերադարձավ, միջև կվերադառնար, եղբայրները նստած էին եւ տեսան, որ եգիպտացիների քարավանը հասնում, ասեցին, մտածեցին, եկեք ծախենք եգիպտացիների վրա Հովսեփին, ու նրանք որոշեցին եգիպտացիներին տալ Հովսեփին, ու միջև մեծ եղբայրը եկավ, տեսավ, չկա Հովսեփը, նա իրան այս կողմ անկողմ գցեց, մենք ինչ ենք պատասխանելու մեր հորը, բայց պատմությունը գիտեք, որ գտան ձևը ոնց պատասխանեն, սուտ հորինեցին, պատմությանը տարան եւ այլը, ու շարունակության մեջ մենք տեսնում ենք, որ Հոսեփը հայտնվեց փոսում, սկզբից ինչի մեջ է, երազանքների մեջ էր, չէ, վերևում ա լինելու, հայտնվեց փոսում, փոսից դուրս եկավ եւ հայտծախվեց, դու կասնես ճանապարհ, Հոսեփը ծախվեց, գիտեք իրան գնեց Փարավոնի դահճապ պետապրեսը, որը իրա տան մեջ միանգամից Հովսեփին նկատեց, Հովսեփի շնորհքը, որ կար իրա վրա, միանգամից նկատեց, տեսա, որ այս մարդը ինչ անում է, հաջողվում է իր գործերը, ու ինքը հասկացա, որ այս սովորական չի, սրա հետ կա Աստծո հոգի, եւ ինքը ամեն բան իր տան մեջ վստահեց Հոսեփին եւ ասեց, ամեն բան հանձնում եմ քեզ, բացի իր կնոջից, այսինքն դու իրավունք ունես ամեն բանի վրա, բացի կնոջից, Հովսեփը գեղեցիկ երիտասարդ էր, եւ կինը սկսեց նկատել նրա գեղեցկությունը եւ որոշեց գայթակղել, բայց գիտեք, մենք տեսնում ենք Հովսեփը անընդհատ իր աչքերը դեպի վերև էր, իրան ավելի շատ չէր գրավում այն ամենը, ինչ կատարվում էր ներքևում, այլ ինքը ավելի շատ երկնքի հետ էր, տիրոջ հետ էր կապված, ինքը ասեց, որ երազը տերն ա տվել, չէ, տիրոջից երազ եմ տեսել, ասում ա, հետո երբ որ եկավ պահը, ինքը դարձյալ մտածում էր, որ իրոք տիրոջ առաջ ինքը մաքուր մնա, այսօր իրոք դու պատճառներ կունենաս մարդկանց մեջ մաքուր լինելու, շրջապատի մեջ մաքուր լինելու, բայց միշտ հիշի, դու առաջինը պետք է մտածես քո տիրոջ առաջ մաքուր լինելու, եւ Հովսեփը հենց առաջի բանը, որ ասեց, ես ո՞նց կարամ, երբ որ կինը պահ ընտրեց գայթակղելու, ինքը ասեց, ես ո՞նց կարամ, ախր ես տիրոջս առաջ ո՞նց գործեմ այդ մեղքը, եկեք այդ մասը կարդանք, ասեց, այս տան մեջ ինձանից մեծը չկա եւ ինձանից մի բան չարգիլես բացի քեզանին, ըստ որում դու նրա կինն ես, ուրեմն ես ինչպես գործեմ այս մեջ չարությունը եւ Աստծո դեմ մեղանչեմ, այսինքն իրան հետաքրքրում է միայն այն, որ ինքը Աստծո առաջ մեղք չգործի, գիտես այսօր շատ երիտասարդներ չեն գնա այդ քայլին, ընդհանրապես մենք գիտենք, որ ամեն բան մենք տեսնում ենք հիմա մեր աչքերով, այս իրականության մեջ շատ դժվար է գայթակղությանը դիմանալ, բայց Հովսեփը դիմացավ այդ գայթակղությանը, դիտես երբ որ նա փախավ,
բարիս բունի մաստով այդ կնոջ ձեռքից, շորերը մնացին այդ կնոջ ձեռքին և նա որոշեց միջև վերջ հասնել իր նպատակին, դե որ դու ես չկարթակղվեցիր, ես քեզ այլ ձև պատիժ որոշեց անել, և երբ որ նա պատմեց իր ամուսնուն, ամուսինը նրան բանտ գցեց. Մենք տեսնում ենք Հովսեփի կյանքը, վստահում էր, ամբողջը տվել էր տան մեջ տնտես արեց իրան, ամբողջը վստահում էր իրան, բայց եկավ պահը, որ Հովսեփը գիտեր, որ մեղավոր չի, բայց հայտնվեց նաև բանտում։ Դու կարող ասես, ես ի՞նչ մեղք եմ գործել, ես ի՞նչ փորձության միջով եմ անցնում, ինչի հենց ես, ինչի իմ հետ ա կատարվում, Հովսեփն էլ կարար ասել, բայց գիտես, դու ճանապարհ ես անցնում, հիշի, Աստված տեղյակ ա, դու ինչ ճանապարհ ես անցնում, Աստված տանում էր Հովսեփին, մինչև որ Հովսեփը հասկացավ, ինչի համար ա իրան տարել Աստված, մենք հեսա շարունակության մեջ կտեսնենք, ես արմացել եմ, ես մտածել եմ, իմ մեջ դու ներքին վստահություն ունես, ինչի համար Աստված քեզ ընտրել, ես ունեմ այդ վստահություն, անկեղծ եմ ասում, ես միշտ մտածել եմ, որ Աստված ավելին ա տեսնում, քան մենք մարդիկս, ու ինքը ավելի գիտի ում վստահի իր գործը, որ դու ասում ենք ընտրված ես, չէ, բայց գիտես Աստված եթե չվստահեր քեզ, հաստատ չէր ընտրելու, որովհետև ինքը հենց այնպես չի որևէ մեկին ընտրի, գործ ունի քո հետ անելու, կարող ես ասել, ես գործ ունեմ ես երկրի վրա, ես գործ ունեմ ես երկրի վրա, քո երկիրը որը կարա լինի, քո երկիրը կարա լինի քո տունը, քո երկիրը կարա լինի քո աշխատանքի վայրը, քո երկիրը կարա լինի քո հարևանությունը, նայած որտեղ ես, դու ավելի շատ քո ժամանակը անցկացնում, հիշի, որ Տերը քեզ հենց այնպես այդ վայրը չի տարել, ես ընկերուհի ունեմ, դասընկերուհի, որի հետ շատ մոտ եմ միջև հիմա, երբ որ ես իրան տեսա, արդեն ապաշխարելուց հետո, բարևեցյով շատ կար զրուցեցինք իրար հետ ու գնաց, այդ ոնց եմ հանդիմանվել, որ գնացել ա, ասում եմ, բայց ես իրան չասեցի, որ ինքը, որ ինչ ճանաչում էր, այն չեմ էլ, ես արդեն եկեղեցի եմ գնում, Աստծուն եմ ճանաչում, երբ մտածեցի չկորցնեմ այն վախը Աստծուց, որ կա, իզես ես հիշում եմ, որ մենք նոր էինք ապաշխարհի, ասում էին, մարդուն, որ հանդիպում ես, մտածի, որ վերջի անգամ ես հանդիպում, ու ամեն ինչ արա, որ այն լույսը, որ քո մեջ ա, ցույց տաս այդ մարդուն, իզես կարող ա, դու մտածես, հա, այս անգամ լռեմ, Աստված կանչել ա քեզ, որպեսի դու ճանաչեցնես, ոչ թե քեզ, այլ նրան, ով քո մեջ ա, դու պետի ճանաչեցնես այն Աստծուն, որ քո մեջ ա, դու պետք ա ասես, որ Հիսուսը կյանքս փոխել ա, որ ես պաշտում եմ Հիսուսին, կլինի ժամանակ, որ դու կլռես, որովհետև Տերը սովորացնում ա, որ կա պահեր, որ չի պետի խոսես, բայց կա պահ, որ դու պետք ա խոսես, և ես գտա իր հեռախոսի համարը հարցնելով, ու ես հեռախոսով վկայեցի առաջին իրան, Փառք Տիրոջը, ես հիմա էլ իրան զանգում եմ, հիմա էլ ինքը մենք արդեն հանդիպել ենք ու գիտեմ, ուզում եմ ասեմ, որ Աստված քեզ ու ինձ ընտրել ա, որպեսի դու ինչ-որ մի բան անես, նկայինե քուրը նոր վկայում էր, գիտես Աստված հենց այնպես չի տարել իրան հիվանդանոտ, հենց այնպես չզարթնեցրեց իրան, Աստված մտահոգ ա ամեն մեկով, որտեպ ամեն մեկի համար ա իրա որդին արյուն թափել, ուզում ամեն մեկը փրկվի, դրա համար կոգտավորձի չգիտեմ ում համարում, որպեսի իրա գործը անի, լավ դու համաձայնվես թող քո միջոցով ա, ամեն, և մենք տեսնում ենք Հովսեփի պատմության մեջ, մենք եկեք նայենք ընթացքը, Հովսեփը տեսավ իրան վերևներում, Հովսեփը տեսավ իրան փոսում, Հովսեփը շարունակեց հավատալ Աստծուն, դու քո փոսի մեջ հավատում ես, որ կա Աստված, հիշի կա Աստված, որտեղ էլ որ լինես, Աստված կա, և Հովսեփը որոշեց այդ ճանապարհը անցնել, և երբ որ բանտում էր արդեն, ինքը գիտեր, որ ոչինչ չէր արել, գիտեք Աստված հոգ էր տանում, և Աստված բանտ բերեց նաև երկու հոգու, Փարավոնի մատրվակապետին և հացագործապետին, և մատրվակապետը, որ ինչ-որ բան էին արել սխալ, որ եկել էին ընկել բեր, և նրանք երազ տեսան, երկուսն էլ երազ էին տեսել, և երբ որ Հովսեփը տեսավ նրանց առավոտյան, տեսավ, որ տրտմած են, ասեց ինչ ա պատահեց ես, և նրանք ասեցին, որ երազ են տեսել, առաջին իրա երազը պատմեց մատրվակապետը,
որը պատմեց, որ երեք բաժակ էր տեսնում, որի մեջ ինքը խաղողը ճմլեց եւ այդ բաժակը տվեց Փարավոնին, ու Հովսեփ ասեց, ես չէ, այլ Աստված կտա քո երազի մեկնությունը, եւ ասեց, այդ երեք բաժակը դա երեք օր է, եւ դու երեք օրից կազատվես եւ նորից կլինես քո պաշտոնում, ոգևորված լսելով մյուսը, որ Հովսեփը երազը մեկնեց, նա իր երազը պատմեց, եւ նա իր երազը պատմեց, ու Հովսեփը մեկնեց նաեւ նրա երազը եւ ասեց, քո երազն է երեք օրից քեզ կգախեն ծառից։ Ու գիտեք, կատարվեց ամեն բան այնպես, ինչպես Հովսեփը տեսել էր։ Երբ որ մատրվակապետի համար ինքը երազը մեկնեց, Հովսեփն ասել, երբ որ դու կազատվես այստեղից, ասես դու կազատվես այստեղից, ինքը դեռ մեկնած արդեն վստահ էր, որ դա լինելու է, ասես դու դուրս կգաս այստեղից, խնդրում եմ հիշի իմ մասին, որ ես եբրայեցիներից ծաղվել եմ, եկել եմ այստեղ, ուստեղ էլ մի բաչ եմ արել, որ հայտնվել եմ այստեղ, իմ մասին հիշի, որ ինձ այստեղից ազատեն։ Բայց մատրվակապետը գնաց, դե մտավ իր պաշտոնի մեջ, ու այդպես էլ մոռացավ, որ Հովսեփը իրեն բան էր ասել անելու։ Գիտես, վկայությունը կարևոր է, նա չվկայեց այն փառքը, որ Աստված էր արել իր կյանքում, բայց գիտես, Աստված իր փառքի ետևից գալիս է, ասա ամեն, ամեն, եւ եղավ այնպես, որ Փարավոնը երազ տեսավ, եւ երբ որ Փարավոնը երազ տեսավ, այդ ժամանակ արդեն մատրվակապետը հիշեց, Փարավոնը ասեց, ես չգիտեմ ինչ անեմ, ես երազ եմ տեսել, կանչեք մոգերին, սրան, նրան, իր թող իմ երազը մեկնել, որ իմ սիրտը խաղաղվի, որովհետև սիրտը ահավոր խառնաշփոթ վիճակում էր գտնվում։ Եվ եղավ այնպես, որ Հովսեփը Փարավոնը ասել, մատրվակապետը երբ որ ասեց, որ կա մեկը, որ իմ երազը մեկնաբանել է եւ ամեն բան կատարվել է, Փարավոնը ասեց, գնացեք եւ նրան բերեք 41-րդ գլխի ծննդոց 14 խոսքից Փարավոնը մարդ ուղարկեց եւ կանչեց Հովսեփին, եւ շուտով բանտիցը հանեցին նրան, եւ նա ածիրվեցավ, իր հանդերձները փոխեց, եկավ Փարավոնի մոտ։ Փարավոնը ասեց Հովսեփին, երազ տեսա եւ մեկը չկա, որ մեկնի նրան, եւ ես քեզ համար լսեցի, որ ասում են, երազ ես տեսում եւ մեկնում, եւ Հովսեփը պատասխանեց Փարավոնին եւ ասեց, ոչ թե ես, Աստված կտա խաղաղության պատասխան։ Հալելույա։ Ամեն իրավիճակում Հովսեփը Փարավոնում էր ասում, ինքը երբեք ոչ մի բան իրան չվերագրեց, ամենից առաջ ինքը Աստուն իրենից առաջ էր դնում, ամեն։ Եվ Փարավոնը ասեց Հովսեփին, երազումս ահա գետի եզերքումը կամնել էի, եւ ահա գետիցը 7 գերիշներ են ելան, պարարտ եւ գեղեցիկ տեսքով, եւ պրտունների մեջ արածում էին, եւ ահա նրանց ետևից ուրիշ 7 գերիշներ ելան, նիհար ու շատ զազիր տեսքով եւ բտիտ մարմնով, որ նրանց պես զազիր չեմ տեսել Եգիպտոսի բոլոր երկրումը, եւ այն բտիտ ու զազիր երիշները կերան առաջի 7-ը պարարտ երիշներին, եւ նրանց փորը գնացին, եւ չեն գիտացում, թե նրանց փորը բանա գնացել, այլ նրանց տեսքը զազիր էր ինչպես առաջ։ Հետո զարթնեցի եւ երազումս տեսա, ահա մեկ փունջ, փունջի վրա 7 լիքը եւ լավ հասկեր էին դուր գալի, եւ ահա նրանց ետևից 7-ը 4 նիհար խորշակահար հասկեր բուսնում, եւ նրա հասկերը կուլ տվեցին այն 7-ը լավ հասկերին, եւ ես պատմեցի մոգերին, բայց մեկը չկա, որ ինձ մեկնի, եւ Հովսեփը մեկնում է Փարավոնի երազը։ Փարավոնի երազը մեկ է, Աստված իր անելիքը հայտնեց Փարավոնին, այն 7-ը լավ երինջները 7 տարի են, եւ այն 7-ը լավ հասկերը 7 տարի են, երազը մեկ է, եւ այն 7-ը բտիտ եւ զազիր երինջները եւ նրանց ետևից ելան 7 տարի են, եւ այն 7-ը դատար խորշակահար հասկերը 7 տարի սով են նշանակում։ Այս է իմ խոսքը, որ ասում եմ Փարավոնին, թե Աստված իր անելիքը Փարավոնին ցույց է տվել, ահա 7 տարի են գալու, որ բոլոր Եգիպտոսի երկրումը մեծ առատություն կլինի, եւ նրանց ետևից 7 տարի սով կգա, եւ Եգիպտոսի երկրի մեջ բոլոր առատությունը կմոռացվի, եւ սովը կսպարի երկիրը։
Եվ չի իմացվի երկրի մեջ առատությունը այս օվի պատճառով, որ նրանից հետո կգա, որովհետև շատ սաստիկ կլինի։ Եվ երազը երկու անգամ Փարավոնի համար կրկնելու պատճառը այս է, որ այս բանը Աստվածանից հաստատված է եւ Աստված շուտով անելու է այս։ Գիտեք, երազները տարբեր էին, բայց իմաստը նույնն էր։ Եվ երկու երազը հաստատում էր, որ իրոք այդ բանը լինելու է, եւ Հովսեփը ասեց, երկուսը տեսել ես նրա համար, որ այս բանը Աստվածանից հաստատված է եւ իրոք երկրի վրա այս ամեն ինչը կատարվելու է։ Գիտեք, Հովսեփը մենք տեսնում ենք իր պատմությունը, ոչ ավարտել էր բարձրագույն, ոչ ճարտարապետ էր, ոչ գիտեմ երկրի ղեկավար էր, ոչ մի բան չէր ավարտել, բայց այն ճանապարհը, որով ինքը անցել էր ու ինքը Աստծո հետ էր եղել, Աստծո հոգին իր վրա էր, եւ ինքը կարողացավ, մենք տեսնում ենք Հովսեփը ինքը արդեն սկսում ասել, որ Աստված ցույց է տալիս երկը, այն իրավիճակը, որի մեջ դու գտնվում ես, Աստված ցույց է տալիս երկը։ Դու պետք է ուշադիր լինես, ուղղակի լսես այն երկը, որ քեզ Աստված ասում է, եւ Փարավոնը ասեց։ Եվ Հովսեփը շարունակում է, եւ հիմա թող Փարավոնը հանճարեղ եւ իմաստուն մարդ գտնի եւ նրան Եգիպտոսի երկրի վրա դնի։ Թող Փարավոնը այսպես անի եւ երկրի վրա գործակալներ նշանակի Եգիպտոսի երկրի արմատիկներից առատության 7 տարիներումը 5-ից 1-ը առնի եւ այն եկող լավ տարիների բոլոր պաշարը ժողովեն եւ Փարավոնի ձեռքի տակ ծորեն դիզեն եւ քաղաքներում պաշար պահեն եւ կերակուրը պաշար լինի երկրի համար այդ 7 տարվա սովի դեմ, որ Եգիպտոսի երկրումը լինելու է, որ երկիրը սովից չկորչի։ Եվ այս բանը լավ երևացավ Փարավոնի աչքերին եւ նրա բոլոր ծառաների աչքերին։ Եվ Փարավոնը ասել. կարող եք գտնել սրապես մի մարդ, որի մեջ լինի Աստծո հոգին։ Եվ Փարավոնը ասեց Հովսեփին, որովհետև Աստված այս ամենը քեզ իմացրեց, քեզպես հանճարեղ եւ իմաստուն չկա, դու իմ տան վրա եղիր, իմ բոլոր ժողովուրդը քո բերանին հնազանդվեն, ես միայն աթոռով քեզանից մեզ լինեմ։ Եվ Փարավոնը ասեց Հովսեփին, ահա քեզ Եգիպտոսի բոլոր երկրի վրա դրի։ Փարավոնը իր ձեռքից մատանին հանեց եւ Հովսեփի ձեռքը անցցրեց եւ նրան բեհեզիա հանդերձներ հագցրեց եւ նրա պարանոցին ոսկի մանյակ դրա եւ իր երկրորդ կարգի վրա հեծցրեց եւ գոչում էին նրա առաջին ծունը դրեք եւ Եգիպտոսի բոլոր երկրի վրա նշանակեց նրան եւ Փարավոնը ասեց Հովսեփին, ես Փարավոնն եմ եւ առանց քեզ մեկը իր ձեռքը կամ իր ոտքը չբարձրացնի Եգիպտոսի բոլոր երկրի մեջ։ Եվ Փարավոնը Հովսեփի անունը Փսոփթոմփանե դրա եւ Արեք քաղաքի Պետափրիա քուրմի աղջիկ Ասանետը նրան կին տվավ եւ Հովսեփը ելավ, որ Եգիպտոսի երկիրը ման գա։ Եվ Հովսեփը ընդամենը 30 տարեկան էր, որ ինքը դարձավ երկրի կառավարիչ։ Այսօրվա մեր երկրի ղեկավարներին քննադատում են, ասում են, ջահել են, սրանք ինչ են անել։ Հովսեփը 30 տարեկան էր ու ոչինչ չէր ավարտել, բայց ինքը լրիվ տիրոջ հոգով գործող մարդ էր, ու մենք տեսնում ենք ինչպես է ինքը կարողանում ամբողջ երկիրը սովով պատում է եւ շատերը մահացան սովի պատճառով, բայց Եգիպտոսում ամեն բան կարճին էր եւ հարակից երկրներից գալիս էին ու Եգիպտոսից պաշար էին տանում իրանց համար։ Եվ երբ որ սովը տարածվեց, մենք տեսնում ենք, որ նաեւ Հովսեփի ընտանիքը, որ եւ հայրներ դեռ կար, նրա եղբայրներն էլ եկան, հայրը ասեց, գնացեք, պաշար բերեք։ Եվ նրանք եկան, կարծում եք Հովսեփը ինչքան էր փոխվել, նրա եղբայրները մեծն էին, չէ, իրենց փոքր եղբայրները, ոչ ոք չճանաչեց իրան, բայց Հովսեփը նրանց ճանաչեց, գիտեք, բայց լարեց ինքը, առաջի անգամ ինքը իրան չհայտնեց, կլինի ժամանակ, որ դու պետք է լարես, չհայտնես քեզ, բայց կա պահ, որ դու չպետք է լարես։ Եվ մենք տեսնում ենք, որ գալիս է պահը, որ Հովսեփը արդեն չի կարողանում լարել։ Դու մենք գիտենք, որ Հովսեփը եւ Բենյամինն էին մեկ մամայից, եւ ինքը նրան փոքրերն էին, ու ինքը պատկերացրեք, մենակ այդ ամբողջ կյանքը ինքը անցկացրել է, պատկերացրեք ինչքան կարոտազա եղել, ինչքան
տանջվել, մենք չենք տեսնում դա, գրված չին, բայց մենք մարդ ենք, չէ, ու գիտեն, ու ինքը չի բարձրաձայնում իր տառապանքների մասին, ուղղակի այն ճանապարհը, որով դու ասում ես, պարտադիր չի, որ ասես, տեսեք ես ինչ վիճակում եմ, տեսեք իմ էսը ինչա, տեսեք իմ վիճակը ինչա, եկեք ինձ հարցրեք, մեկը լինի ինձ կա հարցնի, գիտես, Հովսեփը չասեց այդ բան, ես անգամ ապշած եմ մնացել, որ երբ որ ինքը հասկացավ իր եղբայրը, իմացավ այդ ճանապարհը անցելա, այն ճանապարհը, որ դու ես անցնում, Հովսեփը անցնելու հայտնություն ստացավ, ինչի է հենց ինքը ասում այդ ճանապարհը, դու ստանում ես հայտնություն այս ճանապարհով, որով դու անցնում ես, արդյոք հասկանում ես ինչի հենց դու, որովհետև Հովսեփը հասկացավ մեկ բան, մենք տեսնում ենք պատմության մեջ, երբ որ Հովսեփի եղբայրները տանում են, գալիս են, պաշար են տանում, շուտ վերջանում է և հայրը նորից ասում է, գնացեք, նորից պաշար բերեք, և երբ որ նրան գալիս են, արդեն մենք պատմությունը երկար է, բոլորը գիտեք, որ Հովսեփն ասում է, ձեր եղբորն էլ կբերեք ձեր հետ, անգամ եղբայրներից մեկին պահեց իր մոտ, որպեսզի բերեն, և երբ որ նրանք բերեցին Բենյամինին, որ տեսա, նրա սրտում կատարվում էր ահավոր բան, գրված է, աղիքները գալարվեցին իրա ներսում, ասում է, նա ման էր գալի, տեղ գտներ, որ լացեր հանգստանար, ինքը ուղղակի ասում է, ձեռք դրեց իրա եղբոր վրա, ասեց Աստված, օրհնի քեզ, և գիտես, այն ինչ որ իրա ներսում կատարվում էր, մենակ ինքն էր տեսնում, ինչ որ քո մեջ կատարվում է, դու ես իմանում, ու միայն Տերը, գիտեք, նա կանչեց, ասեց, երբ բոլորին կանչեք, եգիպտացիները չէին նստում ուրիշ մարդկանց հետ, բայց Հովսեփն ասեց, բերեք, սեղան գցեք, իրան սեղանի մոտ նստացրեց, ու կատարվում էր զարմանալի բան, ու ինքը արդեն այն, որ լցվել էր արդեն, ու չգիտեր ինչ աներ, ու ինքը ասում է, աղաղակեց, այսինքն կգա պա, որ քո ներսի լցվածությունը քեզ կտանի աղաղակի, ու դու ավելի լավ ա, գիտես, եղբայրները չէին ճանաչում, կարար Հովսեփը լռեր, էլի կտար իրանց ինչ որ պետք էր, էլի կգնային, նրանից որ դու փոխվել ես, նրանից որ դու արդեն աճել ես, նրանից որ դու արդեն շատ բան ես հասկանում, չի նշանակում, որ դու պիտի լռես, եթե քեզ չեն ճանաչում, այնտեղ որտեղ դու հայտնվել ես, դու պետք է աղաղակես, ով ես դու, Հովսեփը աղաղակեց ու ասեց, եկեք նայենք, 45-րդ գլուխը բացեք, Հովսեփը չկարողացավ զսպել իրեն, բոլոր իր մոտ կանգնողների առաջին և աղաղակեց, դուրս հանեցեք բոլոր այդ մարդիկը իմ մոտից, և մոտը մարդ չկա, երբ որ Հովսեփը իրեն ճանաչեցրեց իր եղբայրներին, և ձայնը լացի տվավ, և եգիպտացիք լսեցին և փարավոնի տունը լսեց, և Հովսեփը ասեց իր եղբայրներին, ես Հովսեփն եմ, իմ հայրը, տակավին ողջ է, և եղբայրները չերին կարողանում պատասխան տալ նրան, որովհետև նրա առաջին ապշել մնացել էին, և Հովսեփը ասեց իր եղբայրներին, ինձ մոտ եկեք, նրանք էլ մոտ եկան և ասեց, ես ձեր եղբայր Հովսեփն եմ, որ ինձ ծախեցիք Եգիպտոս, և հիմա մի վշտանաք և մի նեղվեք, որ ինձ ծախեցիք այստեղ, որովհետև Աստված ուղարկեց ինձ ձեր առաջին կյանք պահելու համար, գիտես, մենք չենք տեսնում, վայ որ մենք լինեինք, կասեինք, հլը բարև էլ չտամ է, հլը նա ես ինչ արել ինձ, ես ոնց խոսամ սրա հետ, ես ոնց ավոթեմ սրա համար, բայց Հովսեփը, որ ապրել էր այդ ամեն ինչը, օտարության մեջ, մենակության մեջ, մեկը չկար իր կողքին, միայն ինքը ու Աստված է, Հովսեփը իրա մեջ ոչինչ պահեց, Հովսեփն ասի, հլը մի բան էլ ինքն է հանգստացնում եղբայրներին, ասում է, դուք մի մտածեք, մի նեղվեք դրանից, երբ որ տեսավ ապշել էին մնացել, ասում է, ինձ Աստված է ուղարկել ձեր առջևից կյանք պահելու համար, գիտես, Աստված ասում է, ես ձեզ կյանք կտամ և ավելին կտամ, ինչա, որ միջև ապաշխարել, մենք չգիտենք, որ կյանքը դա, այնա որ կա, մենք ապրում ենք, կյանքը դա, բայց տիրոջով դու գիտես, որ կա կյանք հավիտենական, կա կյանք, որը որ Տերն է տալիս, և Հովսեփն ասեց, Տերը ինձ դրա համար է ձեր առջևից ուղարկել, դու այսօր քո մեջ, ինչի համար է քեզ Տերը ուղարկել,
Արդյոք այն ճանապարհը, որով դու ասում ես նրա համար, որպեսզի դու Տերը քեզ տանի այնտեղ, որտեղ մեկի համար կյանք ապահել։ Ես երբ որ ապաշխարել էի, իմ հարազատներից մեկը շատ ծանր էր, երբ որ ես իմացա, որ ինքը ծանր է, շատ էի սիրում այդ մարդուն, ու չէ կարողանում քնել, ամբողջ գիշեր Սուրբ Հոգին ինձ խոհանոցում կանգնացրել էր, ես իր համար աղոթում էի։ Այդ մարդուն ընդամենը 10 օր կյանք էին տվել, ու ես հաջորդ օրը գնացի իր համար աղոթելու, և երբ որ ես իրան տեսա, տեսանելին քեզ կարող է այլ բան ցույց տա, բայց այն, որ դու գիտես ինչ է անելու քո Տերը, դու պետք է բռնես դրա, դու պետք է չլռես ուղղակի, դու պետք է քո բացահայտես, ճանաչեցնես այն Աստծուն, որը որ քո ներսում է գտնվում։ Այդ մարդուն 10 օր կյանք էին տվել, ու իր ոտքերը ահավոր ուռած, անգամ նասկիները իր հագին չէր գալիս։ Եվ երբ որ աղոթում է իր համար, ես ասեցի, Տեր, ես չեմ հավատում նրան, ինչը տեսնում եմ, այն հավատում եմ նրան, ինչ դու անելու ես։ Երբ որ Սուրբ Հոգին քո ներսում բան է դնում, դու մի ասա, «Վայ, բարեկամներս են, ընկերներս են, ախպերս, ո՞նց խոսամ դրա մասին»։ Նա կարելի քուրը ասեց, «Խոսացել է, չէ՞ Տերը իրան որ ասել»։ Բայց դու պետք է իմանաս, որ եթե խոսացել է, պետք է խոսալ։ Ասում են, «Դեն չենք հասկանում, թե ո՞նց եղավ, որ ես միանգամից պոռթկացի, միանգամից ասեցի այդ բանը»։ Կա բաներ, որ քո ներսից է, ու դա Տերն է անում, որ դու ուղղակի խոսես այդ պահին։ Դու չպետք է ասես, «Վայ, խոսեմ, ո՞նց կմտածեմ, վայ, խոսեմ, ընկերներս ինչ կասեմ»։ Քույրերս են, էլ ֆիզիկական ամոթը կեղծ, չպետք է քեզ պահի, որ դու բացահայտես նրան, ով քո մեջ բնակվում է, որովհետև վերջապես դու չես այդ ոչ մի բան անողը, վերջապես դու հիշի, որ դու մեկն ես, որ համաձայնվել ես, որ Տերը քեզ օգտագործի։ Ամեն։ Դու համաձայն ես, որ քեզ Տերը օգտագործի։ Ամեն։ Արդյոք դու գիտես, որ Տերը հենց քեզ է ուզում օգտագործի քո հարազատների փրկության համար։ Եվ երբ որ ես աղոթելուց հետո ուղղակի եմ, որ ասում եմ, չես ուզում մարդուն տենաս այդ վիճակում, աղոթելուց հետո բարի զգուն իմաստով կարելի ասես, փախնեի, չտեսնեի իրան այդ վիճակում, եկել եմ տուն, ու հաջորդ օրը, երբ որ իմ մյուս բարեկամներն են գնում իրան տենալու, ու գալիս եմ, ես ասում եմ, ոնց էին գնդուք, ես ձեզ հիմա ասում եմ, գալիս ամեն ինչ աչքիս առաջ, ինքը այդ մարդը մեռելների հետ էր խոսում արդեն, ու պատկերացրեք, իր աղջիկը ապրում Ռուսաստանում, ու իր մաման աղջիկան ասում է, «Դու արի, որովհետև արդեն տեսնում ա, որ մարդը ինչ վիճակում ա»։ Գիտեք, այդ մարդը ապրել ա 6 ամիս, իր 60-ամյակը իր այդ նոր ստացած տարմեջ նշել են, ու երբ որ ես հաջորդ, որ իմացա իր մոտ ամեն ինչ փոխվել ա, այդ ոտքի ուրած անցել ա, ասում ա, որ գնամ տեսնեմ, չէ՞ այդ հրաշքը, ամեն ինչ թողեցի, ու վազելու գնացել եմ հրաշքը տեսնեմ տիրոջ, ու ես ասեցի, ես պիտի միշտ, այն որ ասում եմ, Տերն ա, չէ՞ քո ներսում դրում, ես ասեցի, ես պետք ա միշտ աղոթեմ, որ սա հարազատներս փրկվեն։ Երբ որ ես դա ասեցի, այդ ես չեմ ասել, անկեղծ եմ ասում, բոլորը նստած էին այդ բարեկամները, և այդ մարդու աղջիկը այդ պահին իր մեջ կասկածում է, իր մեջ սենց ծաղրում է իմ ասածը, հետո ինքն ա վկայում դա, ասում ա, իբրև ինքը գիտի, ինքը փրկված ա, մի հատ էլ ասում ա, պիտի աղոթեն հարազատներս փրկվեն։ Ու գիտեք, Տերը այդ գիշեր այդ աղջիկան երազացից տալիս, և այդ աղջիկը ասում ա, երազից պապաս եկել էր տուն, արդեն մահանալուց հետո եկել էր տուն, ասում ա, ու ես մտածում էի, որ այսքան ժամանակ տանը չի եղել, առաջինը իմ մամայի հետ պիտի զրուցի, ասում ա, բայց պատուհանից նայում եմ, տերում եմ քո մոտ ա նստած, ու զրկցում ա, ու ես ասում ա, բարկանում եմ դրա վրա, ու գալիս եմ, որ հորս ինչ-որ բան ասեմ, էլ ինչի մայրիկ իր հետ չի խոսում, ու ասում ա, երբ որ ես գալիս եմ, ասում ա, ինքը երկու սենց մեծ ամանով բան ա իր հետ բերել, ասում ա, մեկի մեջ ինչ-որ թխված կա լինում, մյուսի մեջ խտացած կաթ, ասում ա, ես ուզում եմ ես կաթից քեզ մի բաժակ տամ, դու կուզես,
ու ասում է համաձայնվում է ինքը, ինչի է մանրամասը պատմում, որովհետև այդ աղջիկը չի հավատացել նրան, ինչը որ դուրս է եկել իմ բերանից, բայց ասում եմ ոչ ինձանից, դա իրոք եմ, որ Հովսեփը աղաղակեց, արդեն էդի տերն էր իր ներսից աղաղակում, և երբ որ ինքը ուղակի գարիս է, ասում եմ, ես ժամանակ չունեմ երկար, ես պետք է գնամ, ուրեմն ինքը դրա համար է հասցնում, ասի էր ինչ-որ բան է ասում, ու ինչ ասում, ասում է, չգիտեմ քեզ, ու ասում եմ, ուր ես գնում հորնը, հարցնում, ասում է, խիլու չգիտես ես որտեղ եմ գնում, այդ ճանապարհով եմ գնում, ասում է, ես նայում եմ, տեսնում եմ աստիճանները, ու սենց մի քանի հատ, ու ասում եմ, բայց ուրեմն ճանապարհ չկա, ուղղակի աստիճանները, ասում է, դու մյուս կողմը նայ, ասում եմ, ես երբ որ նայում եմ, տեսնում եմ սենց մեծ նեղ ճանապարհը դեպի երկինք, ու ասում է, ես ժամով եմ եկել, ու պետք է վերադառնամ այնտեղ, որտեղ որ կամ, ասում է, ես քնի զարթնել եմ ու նստել եմ տեղս, լացում եմ մի կողմից, որ ու հիշում եմ քո ասածը, որ կա երկնքում կյանք, որ ես հանգիստ եմ, որ իր հոգին հիմա երկնքում է, ասում է, այդ ամեն լրիվ խոսացածը դե պահին եկել է աչքիս առաջ, ու ասում է, նրանից ամաչում եմ, որ ես ինչի չեմ հավատացել կամ ինչի եմ մտածել վատ, որ ինչի է քո հետ խոսում, և հասկացել եմ, որ այն ինչ դու ասում էիր, որ կա երկնքում կյանք, դա ճշմարտություն է, ու երբ որ ասում զարթնել եմ և ուրախությունից, ու ես գնացել եմ իր Աստծուն, ու ինքը եկել է ինձ գրկել է, ու ասես մեղայականով ասում Աստծո ծառի իմ գներ ես, ես չեմ իմացել, ես չգիտեմ ինչի մասին է խոսքում, այդ ամենը ինքը պատմում է հետո, գիտես նրանից, որ տերը քեզ դրթում է ասել ինչ-որ բան, դու մի մտածի, բա ինչ կասեմ, ասա ինչ-որ ասում է, որովհետև կգա ժամանակ, որ տերը կանի ամեն բան, ու դու կիմանաս ինչի համար է, մինչև Հովսեփը անցավ այս ամբողջ ընթացքը, այս ողջ ճանապարհը, տերը ինչ-որ բան էր, պատրաստում էր իրան, տերը քեզ պատրաստում է, ինչ-որ մեկի համար, Հովսեփն ասեց, ես հասկացա, թե տերը ինչի համար էր ինձ ես ամեն ինչով անցկացնում, որ ես գամ, կառավարիչ դառնամ, որպեսի ձեր համար կյանք պահեմ, որ իր ընտանիքը սովից չմեռնել, ինչը կարա լինի քո սովը այսօր, ինչը կարա լինի, կա սով չի, երբ որ մարդիկ այդքան տարի ապրում են ու տեսել չեն իմանում, որ կա Աստված, կա հավիտենական կյանք, ինչ կարա, սովը մենակ հացի սովը չի, սովը էնա, ամենակարևորը հացը չի, Աստվածաշունչը ասում է, ոչ միայն հացով կապրի մարդ, չէ, գիտես, կա ավելի կարևոր բան, ու դու ունես քո ներսում այդ կարևոր բանը, մի թաքցրու էն, ինչ որ Աստված ուզում է դու բացահայտես, արդյոք դու տեսնում ես քեզ հենց այդ մեկը, որը պետք է լինի նա, ու որ Աստված պիտի օգտագործի ոնց ուզի, գիշերվա կեսին պիտի զարթնացնի, ու ասի գնա ես մեկի համար ես ինչ բան արա, արդյոք դու քեզ տեսնում ես, թե դու ասելի ես, ես գիշերվան ոնց հելնել, այս կարող է տերիս, չնատը մտածում եմ, երբ որ ես առաջի անգամ պիտի աղոթեի մեկի համար, առաջի աղոթքս, այդ աշխարհելուց երեքօր հետո, ես ուրեմն մտածում եմ, կարող է, ուղղակի ես եմ մտածում, բայց այդ մարդը այդ մարդը, որ դժվար ես մտածել իր համար աղոթեի, ու գիտեք, այդ օրը չգնացին, հաջորդ օր, ու ես հիվանդ էի, օգոտուս լծված էր, պատճառը չէ, որ ասեմ, տեր հիվանդ եմ, չեմ կարանդրը, հաջորդ օրը զարթնում եմ, ու հլը տեղիս մեջ աղոթում եմ, ու տերն ասում է, քեզ բան ասեցի, չարեցի, ասում եմ, վեր չէ, վեր եմ կենալու գնամ, հիմա վեր եմ կացել, տանը ասում են, հիվանդ ես, ոչ մի տեղ չես գնում, ասում եմ, չէ, ես գնում եմ գամ, ու ոչ ոքի չեմ ա, ես ուզում եմ փորձեմ, արդյոք է տերն ասում, թե է, ու ճանապարհին, հրտեսեք մարդու սիրտը էլի, ես ճանապարհին գնում եմ, ու ասում եմ, տեր, եթե քեզանից ա, թող հենց մտնեմ իր Աստծուն, մի բան հարցնի հոգևոր թեմայից, և հենց մտնում եմ իր Աստծուն, այդ կինը ինձ ասում ա, ո՞նց ես, ասում եմ ոչինչ, ասում է, բա հոգևոր կյանքդ ոնց, ասում եմ, շատ լավ է, ինքը հավատար աղոթես, ասում եմ, բայց հավատում ես, որ աղոթեմ կբժշկվես, ասում է, հա, նենց ճնշումս բարձր,
Ու ես մտածում եմ դա է, դրա համար է Աստված ուղարկել։ Գիտես, ինչ որ Աստված, դու մտածում ես այս սրա համար է, բայց Աստված ավելին է տեսնում, ավելին է անում, որ դու դեռ չգիտես այդ։ Ես աղոթում եմ, դա իմ առաջի աղոթքն է եղել, ու ես ինձ եմ հիշում, իմ հետ կատարվում էր տարօրինակ բան, ու ես ուզում էի ամեն ինչ ճշտել իմ համար, սենց իմանալի, որը ինչ էր։ Երբ որ աղոթեցի, վերջացրեցի, ասում եմ, դու ինչ էի զգում, որ ես աղոթում էի, ասում եմ, ցավը կտրեց, ասում եմ, ոյ, ինձ եմ հանգստացել, ասում եմ, բա ինչ էի զգում, որ աղոթում էի, ասում եմ, զգում էի, որ քեզանից է ջերմություն էր լցվում իմ մեջ, ու ես զգում էի, իրոք աղոթքի ժամանակ ոնց էր ինձանից ջերմություն գնում դեպի իրան։ Ու ես ասեցի, ոյ, Տեր ջան, ուրելի ես, ուրելի ինձ դու օգտագործեցի, ուրելի ես, ու ես ասեցի, չէ, սի Տերն է, ուրեմն սրանից հետո պիտի ուշադիր լինեմ, արդյոք դու համաձայն ես, որ Տերը քեզ օգտագործի ցանկացած ժամանակ, արդյոք դու կլսես Աստծո ձայնը, որովհետև ինչքան էլ որ դու դժվարություններով ես անցնում, դու կարող ես ասես, ես նեն բաներով եմ անցնում, ում այցելեմ, ում գնամ, ում ասեմ, մեկն էլ լիներ ինձ այցելեր կամ ինձ ասեր, ես չգիտեմ ինչ ճանապարհ ես դու հիմա անցնում, Հովսեփը իր ճանապարհը անցավ, մենք տեսնում ենք Հովսեփի պատմության մեջ, որ ինքը երեխաներ ունեցավ, բայց անգամ այդ երեխաները նրա մխիթարությունը չեղավ այնքան, երբ որ առաջինը ունեցավ Մանասե դրեց անունը, որ նշանակում է ցավը մեղմացրեց, այսինքն ցավ էր կրում ինքը, միջև անցնում էր այդ ճանապարհը, երկրորդին ունեցավ Եփրեմին, որ նշանակում է պատվավեր, այսինքն դա է, դու կունենաս շատ բան, բայց այդ ամենը չի, որ քեզ պետք է տա այն, ինչ որ ինչին Աստված քեզ տանում է, գիտես, տարիներ անցան, ու ինձ Սուրբ Հոգին, երբ որ ես աղոթել էի այդ մարդու համար, ինձ Սուրբ Հոգին անթակ ասում էր, հրա հարցրու, ինքը գնացել է բժշկի, թե չէ, ինքը խնդիրներ ուներ, ու ինքը երեխա էր ունեցել, որը այդ կանացի հիվանդությունն էր, որ դրա պատճառով այդ երեխա մահացած էր ծնվել, ու գիտես, ինձ անթակ Տերը, Սուրբ Հոգին անթակ ասում էր, լիրան հարցրա, գնացել է բժշկի, ես անթակ իրան Տերանուց հարցնում էի, ասում էի, բժշկի գնացել ես, ասում էր, չէ, մի օր ասես, խի ես այդ քրոն հարցնեմ, ասի, չգիտեմ, ուղարկի, գիտես, մի օր եկավ մեր տուն ինքը ու ասեց, գիտես, գնացել եմ բժշկի, ու բժիշկը ասել է, դու ոչ մի այդ հիվանդությունը չունես, ասում է, ես ասեցի, ոն, դուք եք ինձ տվել այդ Էխոյի թուղթը, դեռ մեր տուն նայես, կարող եմ բերել, որ դու նայես, ու ինքը ասեց, հրը սպասի, մի հատ նորից նայեմ, ու նորից նայես ու ասում է, ես չգիտեմ ինչ թուղթ եմ քեզ տվել, բայց ես հիմա տենում եմ, որ քո մոտ ոչ մի տենց խնդիր չկա, ընդհանրապես չունես տենց խնդիր, ու ես հասկացա, ասեցի, ոյ, Տեր ջան, պաստորեն դու իրան գլխացավից բացի, ես ինչ բժշկություն ես տալու, հալելույա, իհարկե շատ խնդրեցի իրան, որ գա եկեղեցու վկայի, այդպես էլ չեկավ, բայց ես վկայում եմ, որովհետև Աստված դա արել է, գիտես ինչի, որովհետև երբ որ դու լռում ես, Աստվածաշունչը ասում է, եթե դու քրորեք, քարերն են խոսելու, այն ինչ որ Աստված անում է, դու կարող ասես փոքր բան, հա, որ նոր ենք ապաշխարի, գլխացավ նանքան, բժշկվում էր, ասում էին, Տեր փառավորվի, Տերը բժշկել է, բայց հիմա ավելի մեծ բաներ է անում, չգիտես ինչի վկայությունները չկա, չգիտես ինչի կարծես, տենց էլ պետք էր, հա, պիտի անել, հա, Տերը, չէ, տենց չի, Աստված ուզում է, որ ինքը փառավորվի և մեր վկայություններով, որպեսի մեր վկայությունները շատանան, քիչի շատանում, որովհետև քիչի մեջ հավատարիմ չէ, դրա համար չի շատանում, դու կարող ասես, ինչ Աստված ուզում քեզանից այսօր, այդ ու ըստեղ նստած շատերը բոլորը կարիքներն են, չէ, աղոթում են, ասում են, աղոթում են, տարիներով պատասխան չկա, լավ էլի, հա, մեկ ուզում է կին, մյուսը ուզում է ամուսին, մենք ամեն բան ուզում ենք ասում, մենք ուզում ենք ֆինանսներ, բայց երբեք մենք չենք ասում ինչի, մենք ասում ենք Տեր, սա եմ ուզում, նա եմ ուզում, Տեր օրհնի ես, օրհնի ես, բայց չենք ասում ինչի, օրինակ երբ որ աղջիկը ուզում է ամուսնալը, երբ որ հարցնեց արդյոք ոնց է հոգսը քաշելու, իր պատրաստ է հոգս քաշի տղամարդու, երևի ասի, այդ որն է, ինչ պիտի անեմ, դրա համար էլ Տերը չի տալիս, որովհետև ինչը որ դու ուզում ես,
չգիտես ինչի ես ուզում, նրա համար դերը չի տալի։ Որտեղ եթե ասում ես, ես կարող ես աղոթում եմ, ասում եմ, Տեր, խնդրում եմ ելի օրհնի ինձ ֆինանսներով, թող տենան, որ իմ Տերը իմ կյանքում կա, ինձ օրհնում է։ Բայց ես չեմ ասում, այդ ֆինանսը ինչի համար եմ ուզում։ Եթե ես ասեմ, Տեր ջան, ես ֆինանս եմ ուզում, այն ինձ եմ ուզում շատ ֆինանս ունենալ, որ նա աղքատների համար տեղ բացեմ, կերակրեմ աղքատներին, հələ տենամ Տերը կտա թե չի տա։ Այսինքն նրանից դու ինչ ես խնդրում, չի փոխվում ոչ մի բան, որովհետև դու չես ասում ինչի ես խնդրում։ Երբ որ դու չգիտես, դու ինքը չգիտես ինչի ես խնդրում, այն ուր մնաց, որ ինչ որ բան կատարվի քո կյանքում։ Երբ որ մենք խնդրում ենք Եբրայեցիների թղթում, Աստվածաշունչը ասում է, Աստծուն մոտեցողը պետք է հավատա, որ նա կա և ինչ որ խնդրի կստանա։ Իսկ եթե դու խնդրում ես, մտավ պիտի ստանաս, բայց որ չես ստանում, չես մտածում, ինչի չեմ ստանում, այլ ես օրինակ ես էլ եմ շատ բան խնդրում ու չեմ ստանում, ես ձեր համար չեմ ասում, այսօր ինչ որ այսօրվա խոսքը ինչ որ Տերը տվել է, դու կարող ասես, այ որ գնաս տուն ասեն, ինչի մասին էր ձեր այսօրվա խոսքը, ինչ պիտի ասեն, Հովսեփի պատմությունն էր, Հիսուսը հայտնվեց, ասեցի Հիսուսը հայտնվեց, ինքը նստած էր իր հոր աչը, բայց մարդ դարձավ, եկավ երկիր, հայտնեց իրան շնորհքով ու ճշմարտությունով։ Ամեն։ Հիսուսը ասեց, որ ես եմ կյանքը, չկար մեկը, կա մեկը, որ ասել է, ես եմ կյանքը, ես ճշմարտությունը։ Հիսուսն եկավ, ասեց, բացահայտեց Հորը որդու միջոցով։ Այսօր Աստված ուզում է բացահայտի իրան իմ ու քո միջոցով։ Իսկ երբ որ մենք լռում ենք, երբ որ մենք ուղղակի չմտածում ենք, այսօր գամ գնամ, հա, ասում են, կարիքներ գրեք, բան, ասում են, այսօր յուրահատուկ օր է, կարիքներ գրել են, հա դե գրեմ էլի, սա գրում են, ես էլ գրեմ, բայց երբ որ դու չգիտես ինչի, դրա համար դու չես ստանում պատասխան։ Ամեն։ Կարևոր է, որ դու իմանաս ինչի հենց դու, կարևոր է, որ դու իմանաս ինչի հենց քո միջոցով, կարևոր է, որ դու չնայես ոչ մի բան, այսօր ամեն մեկը այստեղ նստած, այսօր հաճելում էր էի ասում դրա մասին, ամեն մեկը մի ընթացք ասում, երբ որ դու կյանքը ճանապարհը անցնում ես, որով Հովսեփը երբեք չնայեց, ով իրան ինչ արեց այդ ընթացքում, երբեք նա չնայեց մարդիկ իրան ինչ արեցին, այսօր խնդիրներ կա ընտանիքի մեջ, ֆինանսական խնդիրներ, մեկը տան խնդիր ունի, մեկը ասում է, արդեն իրավիճակը նենց հադարում, որ արդեն ամուսին ասում է, քո բարեկամ է ես չարեցկին, ասում է, քոնը ես չարեց, բայ ինչի ինձ ես չնայեցին, բայ ինչի ինձ ես չարեցին, ու գիտես, դու տեսնում ես, որ քո աչքերը իջել են ներքև, բայց մենք տեսնում ենք Հովսեփին, որ վերև է, միչև Հովսեփը անցավ ես ճանապարհը, միչև հայտնվեց վերևում, ու բոլորը խոնարվեցին, բոլորի որաները, անգամ հայր ու մայրը խոնարվեցին, այս ճանապարհը Հովսեփը անցավ։ Դու Աստված քեզ կանչելա, որ քո միջոցով փրկի քո հարազատների։ Միչև դու կասնես այս ճանապարհը, կատարվելու է բաներ քո հետ։ Ես չգիտեմ ինչպիսի, բայց հիշի, Տերը քեզ մենակ չի թողնում։ Ամեն։ Հովսեփին Տերը չթողեց։ Հովսեփը ներ չի, որ ինքը արտոնյալ էր։ Աստված այսօր ավելի շնորհքով ու ճշմարտությամբ մոտենում իր զավակներին։ Եվ դու գիտեք քա իմանաս, որ դու այն մեկը ես, որ ուղղակի հենց այնպես պիտի այս երկրի վրա ապրես։ Ես միշտ մտածում եմ, տեսնես, որ ես մահանամ, ինձից հետո ինչ են ասելու իմ մասին։ Ես չգիտեմ, դուք մտածում եք այդ բաները, կարող է ես մեծացել եմ, արդեն մտածում եմ այդպիսի բաներ, բայց արժե մտածել, որովհետև այնպես չի, որ սահմանը դրված ով քանի տարեկանում է գնալու այս կյանքից։ Ուղղակի ամեն մեկս, մենք, ես հիշում եմ, մենք մի հատ նավ երգ ենք երգում Ռուսերեն, բանը, «Իրնայետայ պրոկլյատայ զեմլիե մի աստավին Բոժիե սլյադի»։ Այսինքն, որ դու անցնես քո ճանապարհը, քեզանից հետո հետքեր մնալու են, թե չէ։ Քո որդիները, քո ժառանգները, քո հարազատները իմանալու են, որ դու հավատացյալ ես եղել, իմանալու են, որ դու աղոթել ես իրանց համար, իմանալու են, արդյոք, որ դու որևէ մեկի համար փրկության միջոց ես եղել։ Ես իմ շատ եմ վկայել և ուզում եմ նորից վկայել դրա մասին, երբ որ իմ հայրիկս, մայրիկս հիմա չկան,
ես իմ մեջ ես ասում եմ Տեր ջան, դու ո՞նց ինձ օգտագործեցիր իր աշխարհքում։ Ոչ թե ես ասում եմ, «Վայ, ես մեր բան արեցի»։ Հոսեփն ասեց, «Ես չէ, այլ Տերը կպատասխանի»։ Այսինքն ոչ թե դու քեզարից մի մեծ բան էիր ներկայացնում, որ հենց քեզ այդ 7 երեխաների մեջից իմ մասին ախոսքը ինձ վերցրեց Աստված, այլ ուղղակի պետք է ասես Տերին շնորհակալ եմ, որ հենց ինձ դու պետք է այն ոնց որ Գևոր եղբայրը ասի, այդ սիրտը գոհունակության դու ունենաս, ոչ թե դու ասես ինչի հենց ին, այլ պետք է ասես շնորհակալ եմ, որ ինձ շնորհակալ եմ, որ ինձ ես օգտագործում, շնորհակալ եմ, որ իմ միջոցով ես փրկում։ Եվ ես գիտեմ, որ Աստված հենց այնպես այստեղ նստած ոչ մեկին չի կանչել եւ ամեն մեկի հետ յուրահատուկ գործ ունի։ Թե ինչի մեջ է քեզ օգտագործելու, դու պետք է գտնես, դու պետք է ասնես քո ճանապարհը։ Բայց հիշի, ինչի մեջով էլ որ դու ասնում ես, ինչ ճանապարհով էլ որ ասնում ես, ինչ դժվարություններ էլ որ դու տեսնում ես, Աստված քեզ հետ է, ինքը խոստացել է, ու ինքը իր խոսքից երբեք ետ չի գալու։ Աստվածաշունչը ասում է Սաղմոսներում, ասում է, «Մահվան շուքի ձորով էլ անցնես, ես քեզ հետ եմ»։ Ամեն։ Խոստացել է Աստված։ Ամեն։ Դու գիտես, դու պետք է մտածես, այ ես կմտածես, ասես, «Ես ինչերի միջով եմ անցնում ես, ես ինչ դժվարություններ, ես ինչ խնդիրներ, ավայ, պարտքեր, ավայ, հարկեր, ավայ, ես ինձ ինչ ա»։ Ես իմ հետ է կատարվում, բայց Աստվածաշունչը ասում է, ու հետո որ դու դուրս ես գալիս, ասում ես, ո՞նց բացա ես ամեն ինչից։ Աստվածաշունչը ասում է, «Մահվան շուքի ձորով էլ անցնես, ես քեզ հետ եմ»։ Երբ որ ես խնդիրներ ունեի, առաջին անգամ ծում այդ ժամանակ եմ վերցրել, և երբ որ խնդիրների մեջ ուղղակի պատահական անգամ Աստվածաշունչը չգիտի, բացել եմ, այնտեղն եմ բացել, այնքան նեղված եմ եղել։ Ես մի սրբիջ լացել լացել այդ օրը, ու ես հիշում եմ, որ չկարդացի, թե կուս հայրդ ու մայրդ քեզ թողնեն, ես քեզ երբեք չեմ թողնի։ Վայ, ավելի շատ լացեցի, ասում եմ, կան միթե մեկը, որ իրոք այդքան սիրում է ինձ, ու այդքան մտահոգ է իմ համար, ու այդքան գիտի, ես առաջի օրերին իրոք շատ բաների վրա եմ զարմացել, ասում եմ, իրան մենք ասում չենք տեսնում, այս սենյակում ես աղոթում եմ, մարդ չկա, ես եմ, ու մեկ էլ գիտեմ, որ ինքը լսում է, բայց սկզբի օրերին այդքան էլ չգիտեմ, չէ, բայց գիտես, դու տեսնում ես պատասխանները ու դու զարմանում ես, ասում ես Աստվածին, հիմա ես ո՞նց լռեմ, ինչ որ Տերը իմ կյանքում արել է։ Ամեն։ Հիմա ես ո՞նց չճանաչեցնեմ մարդկանց մեջ այն Աստծուն, որ իմ կյանքը փոխել է, այն Աստծուն, որ իմ երեխայի կյանքը փոխել է, այն Աստծուն, որ մարդիկ ասում էին չի ստացվի, բայց ինքը ամեն բան արեց ու վեմի վրա կանգնեցրեց, ոնց որ Աստծո խոսքը ասել։ Շնորհակալ եմ Աստծուն, շնորհակալ եմ եկեղեցուս, հովիցս, իմ առաջնորդներին, ովքեր որ այդ ճիշտ ճանապարհով տարել են մեզ, որ մենք հասկանանք, որն է ճշմարիտը, որ մենք հասկանանք, որ այս ամեն ինչը ուղղակի նույնիսկ չի, որ իմ հետ պետք չլիներ, բայց այս վայ ես ինչ էր որևէ, ամեն բան լինելու է, Աստծո խոսքը ասում է, նեղ է այս ճանապարհը, բայց քչերն են հասնելու, բայց այն քո կենտրոնացումը, որ տիրոջից քո աչքը չպետք է գցես, պետք է պահես քո կենտրոնացումը, որովհետև ոնց որ մեր եղբայրն ասել, դու պիտի վստահես, վստահես, որ Աստված քո կողքին է, Աստված Եբրայեցիների թղթում ասում է, քեզ երեսից չի գցի, այսինքն դու երբեք երեսից ընկած չես լինի, դու միշտ մեկը կլինես, որ պիտի ճանաչեցնես մարդկան, ու ոչ թե քեզ, որ ասես, տեսեք, հեսա գալիս եմ ինչ անեմ, ես լսել եմ մարդիկ ասում են, գնանք աղոթենք, հեսա տես ինչ անեմ, ու ասում, բայց չէ, պետք է տիրոջ անունը քո արջերից պիտի գնա, տիրոջ անունը քո մեջ պետք է լինի, տիրոջ անունով պիտի գնա, ոչ թե դու պիտի ասես ես, այդ եսը պետք է մի կողմ լինի, ու Տերը պետք է ամեն իրավիճակում բարձրանա, ու երբ որ կգա պահը, դու իրոք պիտի աղաղակես, որ Տերն է քեզ հանել, գիտես, իմ կյանքում ունես բաներ ա եղել, որ ես ասել եմ, սա վերջն ա, մարդիկ ասել են, ոչինչ չի
լինի իր կյանքում, ես ապաշխարել եմ հենց այդ ժամանակ, երբ որ իմ կյանքում ամեն բան փակ ա եղել, ամեն բան քաոս ա եղել, ու երբ որ ես ապաշխարել եմ, նես չի որ մի անգամից ամեն բան եղել, ես իմ մի կարիքի համար 4 տարի եմ աղոթել, բայց հիմա փառք տիրոջ է, այդ կարիքը, որի համար աղոթել եմ, հիմա եկեղեցու մեջ ա, այն ում համար որ աղոթել եմ, հիմա ծառայում ա Աստծուն, դու չգիտես Աստված ինչ ա անելու, բայց դու մնա հավատարիմ, այն ճանապարհով, որով դու անցնում ես, երբեք մի ասա, ես հիշում եմ մեր քույրերից մեկը, որ հիմա չկա, ասում էր, լավ Ռիմա քուր, ինչքան, ինչքան պետք ա, այսքանը մեկի համար շատ չի, ասում էի, ա դու չես մտածում, որ դու շատ ուժեղ ես ուրեմն, որ Աստված չի տալիս մարդուն իր ուժերից մեկ, ուրեմն ես ինչքան ուժեղ ես դու, իրան քաջալերում էի այդպես, ուզում եմ իմանաս, որ իրոք դու ուժեղ ես, որտև խոսքը ասում ա, ձեր տկարության մեջ կգա իմ զորությունը, ես երբ որ այս օրերի մեջ հիվանդ էի, շատ վատ էի անկեղծ ասած ու այդ պարկաստեղիցս սենց ասում եմ, լավ պարկաստեղս չեմ կարա, աղոթեմ, ու երբ որ աղոթեցեմ, որ ասում ա, ճեղքումը եկավ, ու ես հասկացա, որ ամեն իրավիճակում Աստված քեզ հետ ա, ու քեզ դուրս ա հանում, ինչ իրավիճակում էլ որ դու կաս, ուզում եմ այսօրվա խոսքը, երբ որ դու կգնաս տուն, մտածես, որտեղ Աստված ողորմած ա մեր նկատմամբ, որտեղ մենք դեռ ունենք ժամանակ մեր կյանքը վերանայելու, մեր անցած ճանապարհը նորից նայելու, և եթե ես դեռ չեմ մտածել, որ Աստված հենց ինձ ա ընտրել, իմ համար եմ ասում, դուք ձեր համար մտածեք, մտածեք, որ Աստված ձեզ մեկի համար ընտրել ա, մեկին կարաս քո հետ երկինք տանես, չէ ասում ա, վայ նրան, որ մեկը կմտնի, բայց հետևից ոչ մի գործ չի լինի, դու եղի այն մեկը, որ իրա հետևից շատ գործեր կմտնեն երկնքի արդարություն, ամեն, Տերո օրհնի մեզ, Տերո օրհնի բոլորի ընտանիքները, եկեք կանգնենք ոտքի աղոթեն, Հալելույա, Տերս, Հայրս, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, որ դու կաս, շնորհակալ եմ, որ այն ինչ որ կամ, դա քեզանով ա Տեր, շնորհակալ եմ, որ ինչ որ ունեմ, դա քեզանով ա, անգամ ինչ որ չունեմ, դրա համար եմ շնորհակալ, որովհետև ժամանակները քո ձեռքին ա, և դու գիտես ինչը, երբ, որտեղ, ինչպես տաս Տեր, խնդրում եմ օրհնես քո օդը, օրհնես ամեն մի քրոջս ու եղբորը, խնդրում եմ սիրելի Սուրբ Հոգի, որ դու գործես ամեն մեկի կյանքում, խնդրում եմ հրդես ամեն մեկին, ով ինչի կարիք որ ունի Տեր, աղոթում եմ, որ դու կպնես ամեն մեկի սրտին, աղոթում եմ, որ այսօրվա խոսքը արմատ տա, աղոթում եմ, որ գոնե մեկը այսօրվա խոսքի համաձայն կարողանա իմանալ ինչի համանալ ինքը, ինչի հենց ինքը, որ կարողանան մարդկանց առջև ճանաչեցնել քեզ, որովհետև դու եկել ես, որպեսզի ճանաչեն քեզ, խոսքդ ասում ա, որ աշխարհը սպասում ա Աստծո որդիների հայտնությանը, խնդրում եմ, նայես այս հոտին, նայես այս ժողովրդին, և թող այս ժողովուրդը լիներ այն Աստծո որդիները, որ պիտի գնա աշխարհ ու հայտնի քո մասին, քո գործերի մասին, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, թարգ ես, պատիվ ես, մեծանանք ես, սիրելի Սուրբ Հոգի, օրհնիր ամեն քրոջս, օրհնիր ամեն եղբորս, օրհնիր ամեն մեկի տունը, ամեն մեկի տաշտը, ամեն մեկի կողովը Տեր, օրհնիր ողջ համայնքը, օրհնիր մեր առաջնորդներին Տեր, օրհնիր նրանց ընտանիքը, նրանց երեխաներին Տեր, պահիր ու պաշտպանիր ամեն մեկին Տեր, ու թող քո ժողովրդի նրանից ոչ մի մազ անգամ չընկնես, առանց քո կամքի Տեր, քեզ լինի փառք, պատիվ, մեծարանք, որին հավիտյան արժանի ես, քո որդու Հիսուս Քրիստոսի անունով ալույսում, որին լինի փառք, պատիվ, մեծարանք, հավիտյանս հավիտենից, ամեն։